Շնորհակալություն։ Ես կցանկանայի, որ նաև պարզաբանեք, որ հանրության լայն շերտերի համար ավելի պարզ լինի։ Ասենք, չորրորդ տարին պաշտոնավորող սահմանադրական դատավորի աշխատավարձը փաստացի որքան, քանի տոկոսով է ավելի լինելու, քան այժմ գործող։ Մեզ մոտ գրաֆիկները, հիմա տեխնիկական խնդիր ունենք բացելու հետ կապված, հիմա բացեմ ու պատասխանեմ ձեր հարցին։ Ինչքան է տարբերվելու։ Ավելանալու է։ Հիմա ինչքան են ստանում։ Դե, օքեյ, մի հատ թիվ ասա։ Չէ, հարցը մի հանեք տիկին Ղազարյանին հիմա փոխ։ Գործակիցը դատավորի, եթե չեմ սխալվում, 12 է, հետևաբար մեր թվերը ուղղակի մեզ մոտ չգիտեմ ինչու չկան։ 12 անգամ նվազագույն աշխատավարձ, այս տոկոսների հաշվարկման դեպքում մոտավորապես 400 000 դրամի տարբերություն է լինելու, դրական աճի միտում։